Հորդնյալ տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր գորերգինս է Սուրբ Եղիցի անունքո, եգես է արխայությունքո, եղիցին գամքո, որպես երկինս եպետրից, սսհած մեր հանապազոր տուր մեզ այսոր, և տող մեզ պարտիս մեր, որպես եվ մեր տող մերով պարտապանած, և մի տամ իրս մեզ իպործություն արխորկի այս մեզի չարե, Սիխոյ արկայություն և զրություն և պարտ հավիտյանս ամեն։ Եվ եվ ասխողությանս տերաղաչեցով կնկարկեցո և ողոմյով։ Հոտություն և պարտ որ և որդվո և ոպնի սրկո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտյանս ամեն։ Ասված մեր, ռոսքո մեր,
Iisus Hristos. Ամեն, ամեն, ասեմ ձեզ, եթե ոչ հատ ընսորեն ու անկյալ հերկիր մերանիցի, ինքն միայն կա, ապա թե մերանիցի բազում արդյոն սարն է, որ սիրե զանձն յուր արցագե հզնա, եբ որատյա զանձն յուր աշխարիս այս միկ, իկյանսն հավիտենականս պահես է հզնա, եթե ոգզիս պաշտից է հզգնի իմ եկես է, եվ որ եսնեմ, անդ և պաշտոնյայն իմ եղիցի, եթե ոգզիս պաշտից է, պատվես ձեզ նա հայրնի։ Այս մեր
Thank you.